Այսօր սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետությունը նշում է անկախության 30-ամյակը։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ի հանրաքվեին մասնակցած քաղաքացիների շուրջ 95%-ը այո ասաց ԽՍՀՄ կազմից դուրս գալուն եւ անկախ պետություն ստեղծելուն։ Սեպտեմբերի 23-ին Գերագույն խորհուրդը ամփոփելով հանրաքվեի արդյունքները Հայաստանի Հանրապետությունը հռչակեց անկախ պետություն, ինչ ձեռքբերումներ ու ձախողումներ են ունեցել անկախության 3 տասնամյակների ընթացքում Ֆակտոր TV-ին փորձել է պարզել Երևանում անցկացված հարցախույզի միջոցով։ Այսօր անկախության 30-ամյակն է, ինչ զգացողություններ ունեք։ Դες շատ հույսեր ունենք, որ շատ լավ կլինի։ Ամեն բան դժվարությունները կանցնեն կամաց-կամաց։ Հունի մեջ կլինի, ոնց ասած, մեր պետությունը, մենք էլ ուրախ ենք դրա համար։ Ինչ ասեմ, լավ բան չտեսանք։ Տղաներս գնաց իմ բադերազ, լավ բան չտեսանք հələ ոչ։ Մեր ողջ հայության համար անկախությունը դա մեր հայրենիքն է, մեր իսկական հայրենիքն է, երբ որ 30 տարի մենք արդեն անկախ ենք բոլորից։ Ուրախ ենք, որ անկախ ենք, հասար եւ Հայաստանը աս օրերը պիտի դեսնե եւ տեղական ուրախ ենք, որ Հայաստանը առաջ երթա, ասե մեր ուզածը։ Եթե երկրումը քո սամաները պահամա ռուսական զորքը, Արցախում ոչ թե հայկական զորքն է, խաղաղություն ապրում են ռուսականը, չեմ կարծում, որ ինքնիշխանություն ունենք։ Բաց զգացողություն չունեմ, բայց համենայն դեպս տոնական չի իմոտ այսօր։ Ես սովետական միության ժամանակ չէ, բան անկախությունը ինչ-որ արժեք ուներ, հիմա երևի չէ, չգիտեմ։ Մեր երիտասարդները, որ մահացել են ինչ-որ պատահելա, հենց անկախության համար են պատերազմել, որ մեր երկիրը ունենանք։ Ես կարծում եմ, իմ կարծիքով հարգելի օր է եւ պետք է ամեն հայ այդ օրով ուրախ լինի։ Տոնը ու դրանով ամեն ինչ հասված է։ Վերջին 30 տարիների ամենակարևոր ձեռքբերումը ու ձախողումը որն է եղել։ Ձախողումների շարք հեշտ կասեմ, բայց ձեռքբերում չգիտեմ։ Բայց ձախողումը այսօր պատերազմ եղա, ինձ թվում է։ Լավ չէ իհարկե։ Դե ձերբերումը, որ ժողովուրդը կա, մեր ժողովուրդը էլի ապրում է։ Խոսքի ազատություն, որ քիչ թե շատ ավելի շատ է, քան թե նախորդում։ Միշտ էլ բոլոր ժամանակաշրջանում ձախողումներ հնարավոր է, որ լինեն, բայց այնպիսի ձախողում, այնպիսի կործանում, որ այս վերջի տարում 20 թվականից սկսած 18 եւ 21 թվականների ընթացքում տեղի ունեցա, երևի Հայաստանը իր պատմության մեջ չկարողանա հիշինեմ։ Ծերի ծեր ձախողումա, ոչ մի դրական բան չեմ տեսնում։ 3 տասնամյակների մեջ ես հաջողության ոչ մի նշույլ չեմ տեսել։ Ամենակարևոր ձեռբերումը եղել է մեր համար Արցախի ազատագրումը։ Միսկ ցախողումը Արցախի տարածքի գրեթե 70%-ի կորուստը։ Այսօրվա Հայաստանի արկա իրավիճակը դա հենց այդ ձերբերումներից մեկն է։ Որ իրավիճակը։ Լավ իրավիճակը, որ Հայաստանը դեպի առաջ է գնում։ Իսկ ցախողում չկա այնպես պետություն, որը որ ցախողումներ չունենում։ Ցախողումները պարտություններ մեր, իսկ ձերբերումը որ մինչև հիմա անկախ ենք։ 30 տարում բոլորն է ձախողում ա եղա, այդ իմ կարծիքն է։ Ոչ մի ձերկբերում չկա։ Ինձ թվում ա չէ, որտեվ Հայաստանը կիսել են իրար մեջ։ Անկախությունը ինքը իրանով ձերկբերում ա ու կարելի ասել, որ նաև ձախողում ա մեր համար։ Մենք անկախ երևի չենք կարողանում ապրել նորմալ։ Ցավոք սրտի դրական ինչ որ բաներ, որ վերցնենք, չկա։ Նամանանդ վերջի տարիներին մասին ախոսքը։ Ցախողում շատ է եղել իհարկե, առաջ արդեն պատերազմը շատ ցավալի էր մեր համար։ 30 տարվա մեջ եղավ անկախություն, եղավ հաղթանակ, հա, Արցախ եկավ, մեր անվտանգ գոտին եղավ, այս հրաշք տարիներ նոր դիպլոմատիայով բանով, սենց սաղ տալիս ենք ու տալիս ենք, հիմա ենք էլ ենք ողորմություն ենք խնդրում Էրդողանից, ասում են եկեք իրար հետ խոսանք, այդ բանը թասիբի պահ կորելա։ Իսկ ինչ է անհրաժեշտ անկախությունը ամրապնդելու համար։ Տնտեսություն, նորմալ բանակ, նորմալ։ Դե իշխանությունը լավ գիտություն կա միշտերը, բայց մեկ փորձի պակաս ունեն, ճիշտ ասած փոքրսի,
Եթե կողքերից խանգարող չլինի, ես կարծում եմ լավ կլինի։ Այն արժե համակարգը ինչ ունենք եւ որը հավասարվեց զրոյի, ում շնորհիվ այդ ամեն ինչը եղավ, իրաց փոփոխությունը։ Նախորդ Իրանը հարգավոր հրաժարական տանկը։ Այդ կերպ անկախությունը կամրապնդվի։ Այո։ Այն ինչ որ արվում է այսօր մեր կառավարության կողմից։ Ինչ է արվում։ Ամեն ինչ։ Երբ որ սկսենք մենք ինքնենս մեզ չխափել առաջինը, հետո արդեն ինձ թվում է կփորձենք ունենալ մերը։ Կրեատիվիզմ է պետք, նվիրվածություն է պետք, գողանալ պետքի։ Ու բան էլի, ես չգիտեմ էլի, թասի բա պրոստը պետք։ Մենք պետք միասնական լինենք։ Միան միասնական ուժնավոր ոչ մի ժպախտության չի բերում մարդու, այսօրվա մեր պարակտումը հանգեցնում է մեզ թուլուցման։